Նախ շնորհակալ եմ, որ ցանկացել եք մեկնաբանել մեր մամուլի ասուլիսը։ Խնդիրը շատ արդիական է, թեման կարևորագույնն է, կարծում եմ, մեր իրականության մեջ, որովհետև այսօր մենք տեսնում ենք, որ դատավորները ենթարկվում են կարգապահական պատասխանատվության, հիմնականում այդ միջնորդությունները նրանց կարգապահական ենթարկելու կատարվում են գործադիրի կողմից, այսինքն Արդարադատության նախարարության կողմից եւ բարձրագույն դատական խորհրդի կողմից կայացվում են որոշումներ եւ այդ որոշումները վերջնական են մեր ներպետական օրենսդրությամբ եւ վիճարկման հնարավորություն չունեն դատավորները։ Այսինքն ստացվում է մի իրողություն, երբ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի իրավաբանական անձ կարող է պաշտպանել իր իրավունքները եռաշրջան դատական համակարգով, սակայն դատավորը, որը արդարադատություն է իրականացվում, պաշտպանված չէ օրենքով եւ Հայաստանի Հանրապետության տարածքում չկա մի դատարան, որտեղ կարող է դատավորը վիճարկել իր նկատմամբ կայացված բարձրագույն դատական խորհրդի որոշումը։ Սա հիմնախնդիր է եւ քանի որ դատավորը չի կարող վիճարկել իր խախտված իրավունքների օրինականությունը, բարձրագույն դատական խորհրդի ակտերը երբեմն կայացվում են չպատճառաբանված, չհիմնավորված, այդ մասին են վկայում հենց բարձրագույն դատական խորհրդի կողմից կայացված որոշումների վերաբերյալ բարձրագույն դատական խորհրդի դատավորների կողմից արտահայտված հատուկ կարծիքները, որոնց համաձայն բարձրագույն դատական խորհուրդը երբեմն կայացնում է ոչ համաչափ պատիժներ է նախատեսում, պատասխանատվություն է նախատեսում, տույժի տեսակ է նախատեսում եւ օրինակ խիստ նկատողություն, որոնք պետք է անպայման հաջորդի դադարեցումը լիազորությունների։ Մենք սա ներկայացվում է որպես ընդհանուր գլոբալ խնդիր, այսինքն դատավորը իրավունք չունի վիճարկելու իր նկատմամբ կայացված ակտի օրինականությունը եւ այդ համարվում է Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 6 հոդվածի խախտում, ինչպես նաեւ ՄԱԿ-ի կողմից ընդունված քաղաքական եւ քաղաքացիական իրավունքների դաշնագրի համապատասխան նորմը, համաձայն որի յուրաքանչյուր ոք, երբ որ խախտվում են իր իրավունքները, իրավունք ունի վիճարկելու իր նկատմամբ կայացված ցանկացած որոշման օրինականություն եւ հիմնավորվածություն։ Խնդիրը, որ ցանկանում ենք ներկայացնել եւ մասնավորեցնել տվյալ ասուլիսում, վերաբերում է նախկին դատավոր Ռաֆիկ Մելքոնյանի նկատմամբ դատախազության կողմից զեկուցում է ներկայացվել եւ 3 անգամ եւ այդ 3 անգամ արդարադատության դատախազը միջնորդել է արդարադատության նախարարին կարգապահական վարույթ հարուցելու, այնուհետև արդարադատության նախարարը ներկայացրել է միջնորդություն բարձրագույն դատական խորհրդին, որպեսզի քննության առնվի դատավոր Ռաֆիկ Մելքոնյանի վերաբերյալ միջնորդությունները։ Ռաֆիկ Մելքոնյանի վերաբերյալ կայացվել են 3 որոշումներ։ Առաջին վարույթը, երբ որ հարուցվել է, կարճվել է, երկրորդը հարուցվել է դատական ակտի վերաբերյալ, որը կարծում ենք միջամտություն է դատավորի անկախությանը, երրորդ արդեն վարույթը հարուցվել է վարքագծի մասով։ Թե ինչպիսի խախտումներ են տեղի ունեցել տվյալ կարգապահական հարուցման շրջանակներում, ավելի մանրամասն կներկայացնի Ռաֆիկ Մելքոնյանը, ասեմ, որ նշված խախտումների վերաբերյալ պատրաստվում են կանգատ ներկայացնել Մարդու իրավունքների Եվրոպական դատարան, ինչպես նաև Մարդու իրավունքների կոմիտե։ Այսքան։ Խնդրեմ տանիքն։ Ես եմ ողջունում բոլորիդ, շնորհակալություն։ 2021 թվականի դեկտեմբերի 3-ին News Third-ում հրապարակվեց իմ հայտարարությունը, որի շրջանակներում ես մանրակրկիտ ներկայացրել եմ 3
վարույթի մանրամասնությունները։ Ես համաձայն եմ փաստաբանիս այն տրամաբանության հետ, որ իրոք այսօր դատավորը իր կարգապահական վարույթի, իր նկատմամբ հարուցված կարգապահական վարույթի, դրա հիման վրա ներկայացված տուժի ենթարկելու միջնորդության քննության արդյունքը վիճարկելու հնարավորություն չունի, եթե չկան նոր Երևան եկած հանգամանքներ, այսինքն չի կարող որևէ ձևով վիճարկել այն անօրինականությունը, ինչը որ դրսևորվել է իր նկատմամբ։ Կարծում եմ, որ Բարձրագույն դատական խորհրդի որոշման ուժի մեջ մտնելը հրապարակման պահից եւ վերջնական լինելը, սա պետք է առավել քան Բարձրագույն դատական խորհրդին պարտավորեցնի լինել անաչառ, լինել անկողմնակալ եւ կարգապահական վարույթը իրականացնել բացառապես օրինականության սկզբունքին համապատասխան։ Ցավոք տեղի չի ունեցել այն, ինչ որ պետք է տեղի ունենար։ Հարուցվել էր 3 կարգապահական վարույթ, առաջին կարգապահական վարույթի շրջանակներում միջնորդությունը մերժվեց, երկրորդով որոշվեց ինձ հայտարարել խիստ նկատողություն, իսկ երրորդով որոշվեց դադարեցնել լիազորություններս։ Որն է այն անօրինական կարմիր գիծը, որ անցնում է այս վարույթներում։ Փաստորեն քրեական գործեր քննող, միջդատական վարույթից ներկայացվող միջնորդություններ քննող դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հետևյալ սխեման է գործում։ Տարածքային դատախազը բողոքարկում է դատավորի նախագահությամբ դատարանի կայացրած որոշումը կամ դատավճիռը, վերաքննիչ քրեական դատարանում այն բեկանվում է, բեկանված ակտի հիման վրա դատախազը զեկուցագիր է ներկայացնում գլխավոր դատախազին, այն մասին, որ դատավորը թույլ է տվել կարգապահական վարույթ, ներողություն կարգապահական խախտում, գլխավոր դատախազը միջնորդություն է ներկայացնում արդարադատության նախարարին, բովանդակող հաղորդում կարգապահական խախտում կատարված լինելու վերաբերյալ, արդարադատության նախարարը կայացնում է կարգապահական վարույթ հարուցվելու մասին որոշում, այնուհետև ներկայացնում է միջնորդություն կարգապահական պատասխանատվության ենթարկելու մասին, որն էլ իմ պարագայում բավարարվեց։ Ինչ վերաբերում է առաջին միջնորդությանը, որը մերժվեց, նախ առաջին միջնորդության հետ կապված ես ասեմ, որ բեկանումը իմ նախագահությամբ կայացված դատական ակտի կատարվել էր փաստերի ակնհայտ այլափոխման եղանակով, այսինքն իմ նախագահությամբ դատարանը խափանման միջոց կալանքը փոխարինել էր գրավով, դեռևս 2019 թվականին քրեական դատավարության օրենսգրքի նախկին խմբագրության պայմաններում ազգությամբ վրացի Վրաստանի քաղաքացու նկատմամբ, որը Հայաստանի Հանրապետությունում չուներ մշտական բնակության վայր։ Վերաքննիչ քրեական դատարանում դատախազը հայտարարում է, որ գրավի արժեքը վճարելուց հետո մեղադրյալին չեն կարողացել ներգրավել քննչական գործողությունների կատարմանը, որովհետև նրա բնակության հասցեն հայտնի չէ։ Սա այն դեպքում, երբ իրականում մեղադրյալը գտնվել է նախաքննական մարմնի վերահսկողության ներքո եւ այդ մասին խոսում են մեղադրյալի մասնակցությամբ կատարված բազմաթիվ քննչական գործողությունների արձանագրությունները։ Քննչական գործողություններ, որոնք ընդ որում կատարվել են տարբեր օրերի եւ դատախազի կողմից փաստի այսպիսի այլափոխումը հանգեցրել են նրան, որ վերաքննիչ քրեական դատարանը բեկանել է իմ նախագահությամբ դատարանի կայացրած որոշումը այն պատճառաբանությամբ ըստ էության, որ գրավ է կիրառվել մի անձի նկատմամբ, որի բնակության հասցեի վերաբերյալ տեղեկություններ չեն եղել։
Մինչդեռ տեղեկությունները շատ լավ էլ կային, դա եղել է 2019 թվականին, սա 2021 թվականն է եւ պարզ հիշում եմ, որ մեղադրյալը հայտարարեց, որ ինքը բնակվելու է իր ընկեր Սլյանի Երևան քաղաքում գտնվող հասեյում, որտեղ բնակվել է վերջին 7 ամիսներին, որի հետ գտնվում են մտերիմ ընկերական հարաբերությունների մեջ։ Այդ նյութերում կա Սլյանի ցուցմունքը, որտեղ ասում է, ես բնակվում եմ այսինչ հասեյում, որ Չխապելյան, այսինքն մյուս ազգության վրացի մեղադրյալը իր մտերիմ ընկերն է եւ իրոք վերջին 7 ամիսներին բնակվել է իրենց տանը։ Անկամ իմ նախագահությամբ դատարանը պարզել է, թե ինքը կարող է արդյոք վճարել գրավի արժեքը, որին ի պատասխան մեղադրյալը հայտնել է, որ ի վիճակի չէ վճարելու, բայց հայաստանաբնակ իր մտերիմ ընտանիքները կօգնեն այդ հարցում։ Իսկ թե ինչու վերաքննիչ քրեական դատարանը իմ նախագահությամբ դատարանի կողմից պարզված այս սոցիալական կապերը հաշվի չի առել եւ բեկանել է ակտը այն հիմնավորմամբ, որ չի պարզվել մեղադրյալի սոցիալական կապերը Հայաստանի Հանրապետությունում կամ չկան նրա փաստական բնակության վերաբերյալ հասեի հետ կապված տվյալներ, դա չեմ կարող ասել։ Այս ամենը ես ներկայացրել եմ Բարձրագույն դատական խորհրդի նիստին, սակայն Բարձրագույն դատական խորհուրդը այս հանգամանքներին ուշադրություն չի դարձրել։ Ես ստիպված ներկայացրել եմ նաև այլ կազմով դատարանի կայացրած որոշումը օրինական ուժի մեջ գտնվող, որը եղել է նույն բովանդակ իմ նախագահությամբ դատարանի կայացրած որոշման հետ։ Այդ պարագայում կամ պետք է ինձ տուժի ենթարկելու դեպքում կարգապահական վարույթ հարուցվեր այդ որոշումը կայացրած դատավորի նկատմամբ, կամ էլ պետք է միջնորդությունը իմ նկատմամբ մերժվեր, որպեսզի վարույթ չհարուցվեր։ Նախընտրեցին երկրորդ տարբերակը։ Այս հանգամանքը ինչի մասին է խոսում։ Կարգապահական վարույթը օրենքի ուժով պետք է իրականացվի օրինականության սկզբունքին համապատասխան, բայց բաց է մնում այն հարցը, թե հնարավոր դրսևորվող անօրինականությանը ինչպես պետք է հակադարձել կամ ով է պատասխանատու այդ օրինականությունը ապահովելու հարցում։ Փաստ է, որ առերևույթ պաշտոնյական դիրքի չարաշահմամբ կարգապահական պատասխանատվության ենթարկելու նյութերի նախապատրաստումը արժանի գնահատականից դուրս է մնում։ Երկրորդ վարույթը, որով ինձ հայտարարվեց խիստ նկատողություն, դա վերաբերվում էր շատ պարզ մի իրավիճակի։ Դատարան մուտք է եղել բողոք քննիչի որոշման դեմ, այն հիմնավորմամբ, որ խախտվել է մեղադրյալի իրավունքները, պահանջում է միջոցներ ձեռնարկել վերականգնելու խախտված իրավունքները ու միաժամանակ բավարարելու կալանքը գրավով փոխարինելու միջնորդությունը։ Իմ նախագահությամբ դատարանը գտել է, որ միջնորդությանը անցնել ու քննության առնել հնարավոր չէ, որովհետև կա այն մերժելու մասին չվերացված քննիչի որոշում։ Եվ այդ քննիչի չվերացված որոշումը դա ակնհայտորեն աներկբա ենթադրում էր մեղադրյալի մի կողմից արդար դատաքննության իրավունքի խախտում, մյուս կողմից նրա անձնական ազատության իրավունքի խախտում, որովհետև քննիչը իրավասու պաշտոնատար անձ չէր համարվում կալանքը գրավով փոխարինելու միջնորդությունը քննության առնելու եւ լուծելու առումով եւ լինելով չլիազորված իրավունք չունեցող անձ նա կայացրել էր այսպիսի որոշում։ Դրա համար էլ դատարանը որոշեց, իմ նախագահության դատարանը որոշում կայացրեց այն մասին, որ ավելի ճիշտ ձևակերպումը այսպես էր. պարտավորեցնել վարույթն իրականացնող մարմնին վերականգնելու մեղադրյալի խախտված իրավունքները։ 2020 թվականի հուլիսի 6-ին նախաքննական մարմինը դատարանի այս որոշումը կից գրությամբ ուղարկում է հսկող դատախազին։ Նույն օրը հսկող դատախազը
կայացնում է երկու որոշում, մեկով վերացնում է քննիչի ապօրինի որոշումը, մյուսով որպես իրավասու պաշտոնատար անձ քննության է առնում եւ մերժում է կալանքը գրավով փոխարինելու միջնորդությունը։ Այսինքն այն ինչ իմ նախագահությամբ դատարանը ուզում էր անել, այսինքն ապահովել խախտված իրավունքների վերականգնումը, վերականգնվեց, բայց դրանից մեկ օր հետո 2020 թվականի հուլիսի 7-ին նույն դատախազը վերաքննիչ բողոք է ներկայացնում վերաքննիչ քրեական դատարան, պահանջով բեկանել իմ նախագահության դատարանի կայացած որոշումը եւ մերժել կալանքը գրավով փոխարինելու միջնորդությունը։ Այսինքն մեկ օր առաջ նույն միջնորդությունը դատախազը մերժում է, իր որոշումը վերացված չէ եւ մեկ օր հետո վերաքննիչ քրեական դատարանից խնդրում է, որ այդ նույն միջնորդությունն էլ վերաքննիչ քրեական դատարանը մերժի։ Ինչու է դատախազը դա արել։ Դա արել է, որովհետև ըստ էության իմ նախագահության դատարանի կայացած որոշման դեմ վերաքննիչ բողոք բերելու պահանջ գոյություն չուներ։ Քննիչի որոշումը չկար, արդեն վերացվել էր դատախազի կողմից, այսինքն քննիչի այն որոշումը, որ բողոքարկվել էր Տավուշի մարզի առաջինացյանի դատարան, վերացված է։ Պաշտպանների միջնորդությունը չկար, որովհետև արդեն մերժվել էր դատախազի կողմից։ Հետևաբար, ինչ պահանջ պետք է լիներ վերաքննիչ քրեական դատարան դիմելու նպատակով։ Եվ որպեսզի արհեստականորեն ստեղծվեր այդ պահանջը, միջնորդությունը մերժելու մասին իր կայացած որոշումը դատախազը թողնում է քրեական գործի վարույթից դուրս, որպեսզի ապահովի պահանջ մերժել միջնորդությունը եւ այսօր գոյություն ունի այդ միջնորդությունը մերժելու վերաբերյալ երկու դատական ակտ, երկուսն էլ գտնվում են օրինական ուժի մեջ։ Մեկը դատախազի կողմից կայացված մերժման մասին որոշումը, բայց քրեական գործի վարույթից դուրս, եւ մյուսը վերաքննիչ քրեական դատարանի կայացած որոշումը իմ նախագահությամբ դատարանի կայացած որոշումը բեկանելու եւ բողոքը ընդհանրապես բավարարելու ներառյալ միջնորդությունը մերժելու մասին, որտեղ բողոքը վերաբերվել է նաեւ միջնորդությունը մերժելու։ Այս մասին ես բարձրաձայնել եմ Բարձրագույն դատական խորհրդում, Բարձրագույն դատական խորհրդում արդեն հարցադրումներից պարզ էր, որ չի գնահատվելու այս ապօրինի ճանապարհով կարգապահական պատասխանատվության ենթարկելու նյութերի նախապատրաստման այս դրվագները, պարզ էր նաև ակնհայտ կողմնակալությունը, միտվածությունը, որ անպայման պետք է նշանակվի տուժ։ Օրինակ, Բարձրագույն դատական խորհրդի անդամներից մեկը ինձ հարց է տալիս, որքանով է ազնիվ, երբ դուք ի ցույց եք դնում այլ դատավորի կայացրած ակտը։ Ես էլ ռետորական հարցադրում եմ կատարում, իսկ դատական նախադեպը, որը դատական վեճերի լուծման էական լծակներից մեկն է, ուրիշ ինչ ձևով է կիրառվելու։ Բնականաբար պետք է վկայակոչես օրինական ուժի մեջ գտնվող որևէ դատական ակտ, որը նույնաբովանդակ հարցերին տալիս է նույնպիսի լուծում, ինչպիսին դուք եք տվել։ Բարձրագույն դատական խորհրդի մեկ այլ անդամ իմ ելույթին տեղից արձագանքում է, ինչ իրավունքներ կարող է խախտվել, եթե դատախազի փոխարեն քննիչը որոշում կայացնի, ինչու պետք է որևէ մեկի դատավարական իրավունքը խախտվի։ Այսինքն, եթե դատավորի օգնականը որոշում կայացնի կալանքի միջնորդությունը բավարարելու վերաբերյալ եւ այդ որոշման հիման վրա մեղադրյալին վերցնեն արգելանքի տակ, բացառապես իրավունքների խախտում տեղի չի ունենում։ Բացի դրանից, Բարձրագույն դատական խորհուրդը որոշեց որպես
նյութական ներողություն դատավարական իրավունքի խախտում դիտել այն, որ թեպետ 290 հոդվածը իմ նախագահությամբ դատարանը ճիշտ է կիրառել, սակայն պետք է մերժվեր, քանի որ բողոքաբերը մինչև դատարան դիմելը չի դիմել վերադաս դատական ացյանին։ Ես Բարսագույն դատական խորհրդում նիստի ժամանակ հայտարարեցի, որ այնքանով որքանով քննիչը բողոքարկված որոշումը կայացնելուն իրավասու պաշտոնատար անձ չէ, հետևաբար իրավունք չունի դատարանը պարտադրելու բողոքաբերին, որպեսզի նա նախապես բողոքը ներկայացնի վերադաս դատախազին։ Ես վերադառնում եմ նույն օրինակին, դատավորի օգնականի կայացրած որոշման հիման վրա մեղադրյալը գտնվում է արգելանքի տակ։ Պատկերացնում եք, եթե այս որոշման վրա կիրառվի կալանավորման որոշումների բողոքարկման օրենքով սահմանված ընթացակարգը, կստացվի ոչ իրավասու պաշտոնատար անձի կայացրած ակտի հիման վրա, անձը պետք է շարունակի գտնվել իրավունքների խախտման մեջ։ Կա այստեղ նաև մի շատ կարևոր հանգամանք, ինչպես է որոշվում, թե դատավորը նյութական կամ դատավարական ինչպիսի նորմ է խախտել, ով է որոշում դա, ի վերջո որն է այդ հարցի լուծման սահմանը։ Դատական օրենսգիրք սահմանադրական օրենքում այս հարցի պատասխանը կանոնակարգված չկա, բայց պարզ ու տրամաբանական է, որ դատարանի թույլ տված նյութական կամ դատավարական նորմի խախտումը որոշվում է վերադաս դատական ացյանի կայացրած ակտով։ Վերաքննիչ քրեական դատարանը, չեմ ուզում վիճարկել ճիշտ է արել թե սխալ, գտել է, որ առաջին ացյանի դատարանը իմ նախագահությամբ այդ բողոքը քննության առնելիս պետք է կիրառել ոչ թե 290 հոդվածը, այլ 150-151 հոդվածները։ Գլխավոր դատախազությունում կազմված միջնորդագրի և արդարադատության նախարարի կողմից ներկայացված կարգապահական վարույթ հարուցելու որոշման և միջնորդության մեջ խոսվում է այն մասին, որ դատարանը պետք է կիրառել 150-151 հոդվածները, իսկ եթե չի կիրառել է 290 հոդվածը, ապա պետք է մերժվեր։ Այսինքն վերաքննիչ քրեական դատարանը ասում է մեկ բան, արդարադատության նախարարը ասում է երկընտրելի մոտեցման մասին է խոսում, իսկ Բարսագույն դատական խորհուրդը ինձ վերագրել է հետևյալ խախտումը, որ ըստ էության ճիշտ եմ արել, որ ընտրել եմ 290 հոդվածը, բայց պետք է մերժեի։ Այս մոտեցումը էապես հակասում է վերաքննիչ քրեական դատարանի օրինական ուժի մեջ գտնվող որոշմանը։ Եթե այսօր ուսանողը փորձի դիպլոմային աշխատանք գրել ու դատական պրակտիկան ուսումնասիրի, նա այդպես էլ չի կարողանա կողմնորոշվել, թե հիշյալ բողոք միջնորդագրի նկատմամբ դատարանը որ օրենքը պետք է կիրառի, քրեական դատավարության օրենսգրքի 150-151 հոդվածները, թե 290 հոդվածը։ Ամբողջելու լինել ես երկրորդ կարգապահական վարույթի հարց, կարգապահական պատասխանատվության ենթարկելու տվյալները ձեզ հայտ։ Կարող ենք ասել, որ ձեզ դատական ակտով արտահայտած կարծիքի համար է ձեր նկատմամբ կարգապահական վարույթ հարուցել, այս ամբողջ խնդիրը։ Այո, եւ սա միջամտություն է դատավորի անկախությանը, գործունեությանը, որովհետեւ իրականության մեջ այդտեղ ոչ թե դատավորի վարքագիծն է, այլ կայացրած դատական ակտը։ Ընդ որում այդ դատական ակտը չի առաջացրել այնպիսի հետևանք չի առաջացրել բացառությամբ նրա, որ դատախազը օրենքով սահմանված կարգով, ընթացակարգով որոշում է կայացրել տվյալ միջնորդությունը քննության առնելու եւ մերժելու եւ ինչպես նշեց, այդ միջնորդության նկատմամբ կայացված որոշումը վերաքննիչ դատարան չի ներկայացվել,
որպեսզի վերաքննիչ դատարանը քննության առնի։ Այլապես ինչու պետք է քններ վերաքննիչ դատարանը։ Բացի այս կարգապահական վարույթով, երբ որ արդեն խիստ նկատողություն է հայտարարվել, մինչ դա եղել է մայիսի 6-ին, 2021 թվականի մայիսի 6-ին։ Երբ որ նկատողություն է հայտարարվել խիստ նկատողություն, այնտեղ հստակ հատուկ կարծիք է ներկայացվել, որում անդրադարձ է կատարվել առհասարակ Մելիքջանյանի կողմից, որում հստակ նշվել է դուժի ոչ համաչափ լինելու վերաբերյալ իր հատուկ կարծիքը։ Եվ այնտեղ այնպիսի մանրամասնություններ կան, որ նույնիսկ ասվում է, որ խիստ նկատողությամբ դուժի այս ոչ համաչափ կիրառումը հանգեցնելու է նաև դադարեցման, որտեղ հատուկ հաջորդ դույժը, որ կարող է նշանակվել դատավորի նկատմամբ, դա կարգապահական դույժը դադարեցման մասով տեսքով։ Հիմա որն է խնդիրը։ Խնդիրն այն է, որ այդ 3 կարգապահական վարույթներից առաջին երբ որ կարճվել էր, երկրորդը եւ երրորդը ընթանում էին զուգահեռ։ Այսինքն ապրիլին բարձրագույն դատական խորհուրդը արդեն ներկայացվել էր նախարարի միջնորդությունը երրորդ կարգապահական վարույթի վերաբերյալ եւ արդեն մամուլում ապրիլ ամսին խոսվում էր այն մասին, որ դատավոր Ռաֆիկ Մելքոնյանի լիազորությունները բարձրագույն դատական խորհուրդը պետք է դադարեցնի։ Եվ մայիսի 6-ին, երբ որ կայացվեց այս որոշումը, բարձրագույն դատական խորհրդի անդամները հստակ գիտեին, որ կա երրորդ վարույթը, այսինքն կանխատեսելի էր։ Սա է ոչ համաչափ է եղել եւ այդ ոչ համաչափ նշանակված պատասխանատվության միջոցի վերաբերյալ ակտը, բարձրագույն դատական ակտը դատավորի կողմից բողոքարկվել է սահմանադրական դատարան, այն հիմքով, որ նախարարը իրավունք չուներ միջնորդություն ներկայացնել դատական ակտի մասով, որը իհարկե սահմանադրական դատարանը չի քննել, դա այն պաշտպանության միջոցն էր, որը հնարավորություն կտար դատավորին վերանայման վարույթով ներկայացնել իր այդ խախտված իրավունքը վերականգնելու համար։ Երրորդ վարույթը, որ կա, երրորդ վարույթը արդեն վարքագծի մասով է, սակայն այդ վարքագծի մասով, երբ որ արդեն դադարեցվել են դատավորի լիազորությունները, բնականաբար պետք է դրվեին նախկին այն ոչ օրինական որոշումը պետք է դրվեր, որպեսզի կայացվեր այս դադարեցման որոշումը։ Այսինքն, այստեղ մենք ունենք հետապնդման նաև տարեր, որ դատավորի նկատմամբ իր կայացրած նախկին նայեք երկու դատական ակտերի վերաբերյալ իրականացվում է, այսպես ասած, վարույթներ, երրորդ արդեն վարքագիծ է։ Վարքագծի մասին եւ արդարադատության նախարարը, եւ դատախազը, եւ արդեն բարձրագույն դատական խորհուրդը մայիսի 6-ի դրությամբ տեղյակ է։ Այսինքն եւ ասեմ, որ այս մասով էլ, քանի որ դռնփակ ընթացել եւ անձնական կյանքի վերաբերյալ տվյալներ կան երրորդ վարույթում, միջնորդել է դատավորը, կարգապահական վարույթը հարուցվել է դռնփակ եւ ակտ է կայացվել հոկտեմբերի 11-ին 2021-ին, բայց արդեն դրանից հետո մամուլում ամբողջովին հրապարակվել է այդ դատական ակտը, մինչդեռ եզրափակիչ մասը պետք է հրապարակվեր եւ սա դարձյալ միջամտություն է անձնական կյանքին եւ արդեն հոկտեմբերի 18-ին տեղադրվել է կայքում, որի եւ ԶԼՄ-ների միջոցով մարդու անձնական կյանքը, այսպես ասած, քննարկվել է։ Հիմա խնդիրը որն է, որ պետք է արարքը դիտավորությունը հաստատված լիներ, որպեսզի մարդը դրա համար պատասխանատվության ենթարկվի։ Երրորդ վարույթում չենք վիճարկել փաստերը, սակայն ասել ենք, որ չկա դիտավորություն։ Եվ քանի որ դիտավորություն չկա, դիտավորության ապացուցման պարտականությունը կրում է արդարադատության նախարարը որպես միջնորդություն ներկայացնող մարմին։ Հետևողական չի եղել, փորձաքննությունը նշանակվել դատարանի կողմից, հետևողական չի եղել, հարցադրումներ արել է, բայց քանի որ արդեն իսկ հավանաբար ենթադրվում էր, որ պետք է նման որոշում կայացվի, արդարադատության նախարարությունը չի պնդել եւ փորձագետին չեն առաջադրվել այն հարցերը, որոնք կարող էին հաստատել դատավորի դիտավորությունը տվյալ արարքները թույլ տալու պահին։
Եվ հա եւ ես հասկանում ուստի եւ այս կարծում ենք որ պետք է այս բոլորը շարունակական ներկայացվեն որովհետեւ արդեն իսկ երրորդ որոշման հիմքում դրվել է երկրորդ ոչ օրինական որոշումը որի բողոքարկման հնարավորությունը չունենք հիմա խնդիրը ո՞րն է բարձրաձայնել այս խնդիրը բարձրաձայնել դատավորների անպաշտպանվածությունը քանի որ օրենսդրորեն իրենց նկատմամբ կայացված ասենք աշխատանքից ազատելու այսպես ձևակերպեմ այդ իրավունքի վերականգնման վերաբերյալ չկա մի դատարան Հայաստանի Հանրապետությունում որ դատավորը կարող է դիմել իսկ դա ուղղակի դատավորի անկախությանը վտանգում է նախ դատարանների անկախությունը որովհետև մենք պիտի ունենանք արդար դատավորներ Եվ սա քանի որ ես նոր եմ սկսել իմ մասնավոր պրակտիկան, սա իմ առաջին մասնավոր գործն է, այսպես ասած, բայց ես որպես 7 տարի հանրային պաշտպանի գրասենյակ ղեկավարած կարող եմ հայտարարել, որ ինչքան առնչվել եմ տվյալ գործերին, հանրային պաշտպանի գրասենյակը գիտեք, որ հնարավոր ստուգման համակարգն է, որ անապահով խավին է սպասարկում խոցելի խավերին եւ արդար դատավորների այսպես ասած գնահատականը ավելի շատ այդ խավի կողմից կարող է տրվել ես ձեզ ասեմ որ հիմնականում կարգապահական պատասխանատվության են ենթարկվում այն դատավորները որոնք իրապես կայացնում են արդարացի դատական ակտեր ես այս մասով կարող եմ ասել Ռշտունի Ազարյան Նախշքարյան, այսինքն երբ որ մեր այդ հանրային պաշտպանի գրասենյակի խոցելի խավերի իրավունքները վերականգնվել են, ես վստահաբար մտածել եմ, որ արդար դատական համակարգը կայանում է, կայացման ճանապարհին է, բայց ցավոք այսօր տեսնում եմ այս հետապնդումները եւ խոսքս փոխանցեմ պարոն Մերկոնյանին, Պարոն Արման Հովհաննիսյանն էր մի հետաքրքիր գրառում արել այն մասով, որ կարգապահական պատասխանատվության լիազորությունների դադարեցման կարող է այդպիսի հարց առաջանալ, եթե դատավորը խախտումը կատարել է կարգապահական պատասխանատվության ենթարկվելուց հետո, այսինքն այն ռեցիդիվի կանոններով, որ այս պարագայում ինչպես հասկանում նաև պարոն Մերկոնյանի դեպքում են մենք խնդիրը մի քանի կարգապահական պատասխանատվության հարցեր են քննարկվել ու որոշում եք այցել։ Հիմա այս մասով դուք ինչ տիպ որոշում ունեք, կարող է լիազորությունները դադարեցվել պարոն Մերկոնյանի տեսականորեն անկախ նրանից փաստերի հետ համաձայն եք թե չէ, եթե խախտումը կատարվել էր այն ժամանակահատվածում, երբ Եթե մենք նայում ենք բուն իրավունքի սկզբունքներից այդ հարցին է պարոն Մերկոնյանը կպատասխանի, ես կարծում եմ, որ ոչ, նաև խախտումը առկա է, բայց մեր ամենաառաջին հիմնախնդիրը նա է, որ մենք այդ խախտման վերաբերյալ բողոքարկելու, վիճարկելու այդ խախտումները հնարավորություն չունենք պետական ատյաններում, ներպետական ատյաններում։ Այսինքն դատավորները կարող են կայացնել, բարձրագույն դատական խորհուրդը հանդես է գալիս որպես դատարան եւ կայացնում է ակտեր որոնք երբեմն իրարից տարբերվում են, հակասական նաև վերաբերմունք կար, խտրական վերաբերմունք կա նաև, օրինակ այն դատական ակտը Կարինե Պետրոսյանի մասով եւ Արսեն Մկրտչյանի մասով, երբ որ հետևանք չի առաջացրել, դա չի կարճվել է, չէ՞ կարծեմ այդ գործերը, եթե չեմ սխալվում, ինչևէ հետևանք չկամ ավելի նվազ պատիժ են նշանակվել, իսկ այս մասով այդ հատուկ կարծիքի մեջ հենց պարոն Մելիքջանյանը հենց հատուկ հողում է անում, որ պարոն Մերկոնյանի նկատմամբ կայացված ակտը, այս խիստ նկատողությունը հակասում է Կարինե Պետրոսյանի եւ Արսեն Մկրտչյանի վերաբերյալ ԲԴԽ կայացրած նախկին որոշումներին։ Այսինքն, այդ բողոքարկման անհնարինությունը հանգեցնում է նրան, որ մենք ունենում ենք չպատճառաբանված, չհիմնավորված, ոչ օրինական, իրարամերժ ակտեր, բարձրագույն դատական խորհրդի որոշումներ, որոնց օրինականության նկատմամբ հսկողություն չկա որևէ մարմին, որ կքննի իրենց կայացված որոշումների օրինականությունը եւ մեզ կտա որևէ պատասխան։ Իսկ այդ մասով ավելի մանրամասն Արման Հովհաննիսյանի մասով արտահայտած կարծիքի մասին ավելի իրավական առումով կհիմնավորի պարոն Մերկոնյանը, որովհետեւ այդ մասով հետաքրքիր վերլուծություն։ Խիստ նկատողության հետ կապված ասեմ, պետք է երկու տարբերակ առանձնացնել։
եթե կարգապահական խախտումը ինքնին դիտվում է էական խախտում, կարող է լիազորությունները դադարեցվել նաև եթե չկա խիստ նկատողություն։ Բայց եթե էական խախտում որպես այդպիսին չի դիտվում կամ թեկուզ եւ դիտվում է, Բարձրագույն դատական խորհուրդը օգտվում է օրենքի այն շարադրանքից, որտեղ գրված է տուժ նշանակելիս հաշվի է առնվում առկա տուժը, այսինքն կոնկրետ կարգապահական խախտման հիմքով երբ որոշվում է ինչ տուժ նշանակել դատավորի նկատմամբ, հաշվի է առնվում այն փաստը, թե առկա տուժ ունի, թե չունի։ Այս իմաստով արդեն ենթադրվում է, եթե կա խիստ նկատողություն, ուրեմն հաջորդը պետք է լինի լիազորությունների դադարեցում։ Այստեղ ամբողջ հարցը նրանումն է, թե սուբյեկտիվիզմ է դրսևորվել, կամայականություն է դրսևորվել, ակնհայտ կողմնակալություն է դրսևորվել, թե օբյեկտիվ անաչառ քննության արդյունքում այնպես ստացվեց, որ նշանակվեց խիստ նկատողություն եւ այնպես ստացվեց, որ այդ խիստ նկատողությունը նախորդեց լիազորությունների դադարեցմանը։ Օրինակ, եթե դուք կարդաք ինձ խիստ նկատողություն հայտարարելու մասին որոշումը, դուք այնտեղ կնկատեք, որ Բարձրագույն դատական խորհուրդը հանդես է գալիս իբրև արտակարգ լիազորություններով օժտված վերադաս դատական ակցիան, որովհետև վերաքննիչ քրեական դատարանի օրինական ուժի մեջ մտած որոշմամբ ինձ վերաբերվում է այնպիսի դատավարական նորմի խախտում, ինչպիսին է պարտավոր է կիրառել 150-151 հոդվածները քրեական դատավարության, սակայն չեմ կիրառել։ Իսկ Բարձրագույն դատական խորհրդի որոշումից հետևում է, որ ճիշտ եմ կիրառել 290 հոդվածը, բայց պետք է մերժեի եւ ոչ թե բավարարեի։ Սա մեկ։ Այդ նույն որոշումից նկատվում է, որ ես հակված չեմ կարծելու, որ Բարձրագույն դատական խորհուրդը խղճի այն խորը համոզմունքում ունի այն դիրքորոշումը, որը որ գրել է այդ որոշման մեջ։ Այսինքն ինչ է նշանակում ոչ պատշաճ պաշտոնատար անձի կողմից կայացված ակտի նկատմամբ կիրառել օրենքով սահմանված այն բողոքարկման ընթացակարգը, որը վերաբերվում է այն դեպքերին, երբ որ իրավասու է պաշտոնատար անձը կայացնելու այդ որոշումը, այսինքն եթե քննիչը իրավասու է կայացնելու մի որոշում եւ կայացրել է, ու դա բողոքարկվում է դատարան անմիջապես, այդ ժամանակ դատարանը պարտավոր է մերժելու բողոքը եւ ասելու, որ նախ դիմեք վերադաս դատարանին։ Բայց երբ որ այդ որոշումը բողոքարկված կայացվել է ոչ իրավասու, ոչ լիազոր պաշտոնատար անձի կողմից, դատարանը իրավունք չունի ասելու, մերժելու այն պատճառաբանությամբ, որ դուք արտադատարանական բողոքարկման կարգը չեք պահպանել։ Դրանով դատարանը ջուր է լցնում լիազորությունների սահմանազանցման որոշում կայացրած եւ մարդու իրավունքների ակնհայտ աներկբա խախտում թույլ տված պաշտոնատար անձի ջրաղացի։ Այդ նույն որոշման մեջ դու կարող եք կարդալ, որտեղ գրված է Բարձրագույն դատական խորհուրդը հաշվի է առնում կարգապահական խախտման բնույթը, հետևանքները, դատավորի անձը, ու եթե ցանկանաք պարզել դատավորի անձի որ հատկանիշն է հաշվի առել կամ ինչ հետևանք է առաջացրել այս խախտումը, դուք չեք գտնի դա։ Չեք գտնի, որովհետև եթե գրեր, որ 15 տարվա դատավոր է, տույժ չունի, առաջին անգամ է հայտնվել Բարձրագույն դատական խորհրդի առջև, չեմ ասում գրվեր գիտությունների տեխնացու է, 4 գրքերի հեղինակ է, դա չեմ ուզում։ Կամ գրվեր, որ խնամքին ունի
3 մանկահասակ երեխա կամ հաշվի առնեին, որ դատավորը Տավուշի մարզում ծնված տավուշեցի չէ, բայց հանուն իր ծառայական պարտականությունների պատշաճ կատարման բնակություն է հաստատել Տավուշի մարզի Գետահովիտ գյուղում։ Եթե հաշվի առնեին, երևի թե պարզ կլիներ, որ խիստ նկատողությունը դա առնվազն նշանակելու ենթակա տուժ չէր այդ վարույթի շրջանակներում։ Այսինքն պետք է լինի օբյեկտիվություն, եթե լինի օբյեկտիվություն եւ դա հանգեցնի խիստ նկատողության եւ նույնքան օբյեկտիվություն, որ այս հաջորդ կարգապահական վարույթով բա ինչ արվի, ստիպված պետքա լիազորությունները դադարեցվի, կարելի է լռել եւ ասել, որ հա։ Եվ բացի այդ, արտադատության նախարարը նույնպես, երբ որ վերաքննիչ դատանը խախտում արձանագրել է, արտադատության նախարարը իր միջնորդության մեջ, երբ որ ներկայացրել է, ավելի մեծ ծավալ է ներկայացրել, խախտումների ավելի շատ, քան օրինական ուժի մեջ մտած դատական ակտով էր արձանագրվել։ Այսինքն այստեղ եւս միջամտություն կա գործադիրի կողմից, որը իրավամբ իսկապես վտանգում է դատավորի անկախությունը եւ միջամտությունը։ Ես ուզում եմ հարցնել, ի վերջո պարոն Մելքոնյան, ձեր դեմ ինչ ուներ Վարսավետի դատական խորհուրդը, արտադրության նախարարությունը, դատախազությունը ինչն է պատճառը, որ որոշեցին, հա, ըստ էության ձեր խոսքից ստացվում է, որ ձեր լիազորությունները միտումնավոր դադարեցվել են։ Ինչն է։ Ես չէի ուզենա, որ իմ խոսքից ստացվեր, ես կուզեի, որ ինչ որ ստացվում է, ստացվեր կարգապահական վարույթի նյութերից։ Օրինակ, ինձ վերագրել են դիտավորյալ արարք վարքագծի հետ կապված։ Ես ընդունել եմ այդ արարքը։ Ես խոստովանվել եմ, ես ասել եմ, որ ես գտնվել եմ հիվանդագին վիճակում, ես ներկայացրել եմ փաստաթղթեր։ Արդարադատության նախարարը, եթե օրինականությունը ապահովելու խոսքը նախկին նախարարի մասին է, եթե օրինականությունը ապահովելու միտում ունենար, կնշանակեր փորձաքննություն։ 15 տարի դատավոր աշխատելով, երևի ես տասնյակ փորձաքննություններ եմ նշանակել։ Բոլոր այն դեպքերում, երբ որ ամբաստանյալը ներկայացնում է ելակետային տվյալներ, որ գտնվել է հիվանդագին վիճակում։ Չի նշանակվել փորձաքննություն։ Փորձաքննություն նշանակվել է Բարձրագույն դատական խորհրդի կողմից, բայց այդ փորձաքննություն նշանակելու մասին որոշումը կապ չունի ելակետային տվյալների հետ։ Մինչդեռ պետք է կապ ունենար։ Այսինքն, եթե Իջևան բժշկական կենտրոնից, ամբուլատոր քարտից հետևում է, որ դատավոր Մելքոնյանը տառապել է հիպերտոնիկ կռիս հիվանդությամբ, եւ դա հիմնավորվում է այնտեղից ներկայացված փաստաթղթերով, պետք է նշանակվեր փորձաքննություն ընդամենը հետեւյալ հարցերը պարզելու համար։ 2020 թվականի հոկտեմբերի 25-ին եւ դեկտեմբերի 9-ին տառապել է այդ հիվանդությամբ, թե ոչ, այն կարող էր ազդել նրա գիտակցական կամային գործունեության վրա, թե ոչ, բայց նշանակված փորձագիտական եզրակացությունը հեռու է այդ ելակետային տվյալներից։ Ավելին, հեռու լինելով հանդերձ, փորձաքննությունը կատարվեց, փորձագետի ուղեկցությամբ 2 օր ես լաբորատոր հետազոտություններ անցա ոչ թե Իջևանի բժշկական կենտրոնում, այլ Էրեբունի հիվանդանոցում։ Եվ այդ բոլոր արդյունքները համադրելով փորձագետները եկան հետևության, որ այո, տառապել է հիպերտոնիկ կռիս հիվանդությամբ, որ հիպերտոնիկ կռիս հիվանդությունը ի թիվս այլ դրսևորումների կարող է արտահայտվել նաև գիտակցական կամային վարքագծի խանգարմամբ, որ ապաքինվել է, եւ որ այդ հիպերտոնիկ կռիս հիվանդությունը թողել է ախտանիշներ հայտնաբերված սրտամկանային հատվածում եւ գլխուղեղի հատվածում։ Եվ վերջում, որ այդ ախտանիշները չեն ազդում Ռաֆիկ Մելքոնյանի հետագա գիտակցական կամային վարքագծի կամ գործունեության վրա։ Բարձրագույն դատական խորհուրդը վերագրելով ինձ դիտավորյալ արարք չի պարզել պատճառը եւ չգնահատեց այս պատճառը։ Փորձագետները ասում են, որ այս հիվանդությունը ունի ամիսների կամ տարվա պատմություն,
որի մեջ մտնում է հոկտեմբերի 25-ը 2020 թվականի եւ դեկտեմբերի 9-ը, որովհետեւ հետազոտությունը կատարվել է 2021 թվականի հունիսին։ Չգնահատեց, վերցրեց վերջին եզրույթը, որ ասում է արկա ախտանիշները չեն ազդում իր գիտակցական կամային գործունեության վրա։ Այս եզրույթով փորձ արեցին հիմնավորել, որ 2020 թվականի հոկտեմբերի 25-ին եւ դեկտեմբերի 9-ին լիարժեք առողջ եմ եղել։ Այսինքն գործել եմ դիտավորյալ։ Լավ, անկախ դիտորդը, երբ կարդում է որոշումը, փորձում է հասկանալ 15 տարի բարեկիրթ էր։ Դեկտեմբերի 10-ից հետո մինչև 2021 թվականի հոկտեմբերի 11-ը բարեկիրթ էր։ Ինչ եղավ։ Կցանկանայի իմանալ, դուք գտնում եք, որ Դավիթ Աղամանյանի վերջո պետք է ինքնաբացարկայներ թե ոչ, եւ արդյոք Տիկին Աշխարհյանի վերաբերյալ Բարսեղուն դատական խորհրդի որոշումը կարող է հիմք հանդիսանալ նաեւ զուգարարներ տանելու պարագայում, որ Դավիթ Աղամանյանը Ուրեմն ես չեմ ուզում կրկնել, որ ես համարում եմ դա խախտում, պետք է հայտնել թե ոչ, որովհետև յուրաքանչյուրը դատավոր ինքը պետք է հայտնի այդ, ինքը իր ներսում պետք է որոշի, ինքը կարող է քննել, անկողմնակալ լինել տվյալ պրոցեսում թե ոչ։ Հիմա ես խոսեցի խտրական վերաբերմունքի մասին։ Եթե իրականում չհարուցվի Դավիթ Աղրամյան, ես չեմ ասում Բարձրագույն դատական խորհրդի որոշումը օրինական էր պատճառաբանված հիմնավորված թե ոչ, դա թող ասի իր փաստաբանը, որովհետև ես գործի հանգամանքներին այդպես մանրամասն ծանոթ չեմ, բայց դայվ խնդիր ունենք, որ Զարուհի Աշխարհյանը չի կարողանում վիճարկել իր այդ նկատմամբ կայացված որոշման օրինականությունը եւ հիմնախնդիրը սա է, եւ երկրորդ Դավիթ Աղրամյանի մասով էլ կարող եմ ասել, եթե իրոք արդարադատության նախարարությունը չհարուցի կարգապահական վարույթ եւ միջնորդություն չներկայացնի, այստեղ իհարկե գործ ունենք խտրական վերաբերմունքի հետ, որը ասում ես կրկնում եմ այդ խտրական վերաբերմունքը պատկերացրեք, որ մենք կարող ենք, ես կարծում եմ, որ եթե ուսումնասիրություն լինի, բազմաթիվ նման հանգամանքներ պարզել, փաստեր, որոնց դեպքում մի դեպքում հարուցվել է, մի դեպքում չի հարուցվել։ Ես կարող եմ ասել, կան բավականին ուսումնասիրություններ, նաև տարբեր միջազգային կազմակերպությունների, ՀԿ-ների կողմից, որոնք իրականում այդ վերլուծության արդյունքում մենք նայում ենք եւ փաստերի համադրմամբ պարզում է, որ իրականում կա խտրական մոտեցում տարբեր դատավորների։ Ես ինչու ասացի, ես առնչվել եմ որպես հանրային պաշտպանի գրասենյակի ղեկավար եւ այդ բոլոր դատավորները, ովքեր իրականում հույս էին ներշնչում, որ մեր մոտ արդար դատական համակարգը կայանում է, ես ամենայն պատասխանատվությամբ եմ հայտարարում, այդ դատավորների գործունեությունը այսօր վտանգված է եւ անկախությունն է վտանգված։ Եվ եթե շարունակական բնույթ կրի այս կարգապահական վարույթների հարուցումը եւ պատասխանատվության նման բովանդակ միջոցներ կիրառել է, ապա ես կարծում եմ, որ մենք կզրկվենք արդար դատական համակարգ ունենալու հույսից, որը եւ ինչպես եք պատկերացնում բողոքարկման հնարավորությունը բարձրագույն դատական խորհրդի։ Ես անկեղծ ասած բարձրագույն դատական համակարգը այդ բողոքարկման հնարավորությունը օրինակ նայեք, ես փաստաբանների պալատի խորհրդի անդամ եմ։ Ես խորհրդի անդամ եմ եւ դա դատարան, եւ ես այդ խորհրդի անդամ եմ արդեն 21 տարի։ Եվ ես կարող եմ ասել, որ բազմակարծությունը, օրինակ մենք առաջ ունեինք կարգապահական հանձնաժողով, որը քննում էր, բայց հիմա այդ կոլեգիալ մարմին էր եւ վերանայման հնարավորություն ուներ պալատի խորհուրդը։ Հիմա մենք օրինակ օրենսդրական յետընթաց է գրանցվել փաստաբանության մասին օրենքով, մենք ունենք կարգապահական գործ նախապատրաստողներ եւ միանգամից խորհուրդը հանդես է գալիս դատարան։ Ես օրինակ կարծում եմ, որ նմանատիպ գործերի քննության ոնց է եվրոպական դատարանում, փոքր պալատ, մեծ պալատ, այսինքն պետք է գոնե ունենանք մեկ ատյան, որպեսզի այդ մեկ ատյանում բողոքարկման հնարավորություն լինի։ Այսինքն
թող բարձրագույն դատական խորհուրդը կազմված լինի 3 դատավորից, օրինակ, գործը քննի սկզբից 3 դատավոր, հետո ամբողջ կազմը քննի, որովհետև դուք նայում եք, եթե մենք նայում ենք հատուկ կարծիքները, որոշ գործերով հատուկ կարծիք կարող է արտահայտել 2 դատավոր, այդպես ես չեմ ուզում, էլի պատասխան, այդ մեծ վերլուծություն պետք է կատարվի դրա համար, մեր գործով 1 դատավոր, կարող է 2-3 եթե դատավոր լինեն, որոշիչ լինի, չէ, 2-ի ձայնը, այսինքն մարդը ունենա այն ինչ որ իրեն մեղսագրվել է, դրա բողոքարկման հնարավորություն ավելի մեծ կա կամ այլ մարմին, այսինքն մենք նույնիսկ ձեզ ասեմ, ունենք բարձրագույն դատական խորհրդի դատավորներ, չէ, կազմում դատավորները, որոնց նկատմամբ է կարգապահական վարույթարություն եւ ընդ որում 3 հոգի պետք է միջնորդեն, այսինքն մենք պետք է մտածենք այդ մեխանիզմների մասին։ Մեխանիզմների մասին, որպեսզի ես վստահաբար համոզված եմ, որ օրինակ երկրորդ կարգապահական տույժը իրականում խտրական է ու կանխակալ էր, որպեսզի կայացվեր երրորդը։ Ես փաստերի շարադրմամբ եմ դա ասում, որովհետև այդպես չէր կարող այդպես չլինել։ Հիմա, եթե բողոքարկման հնարավորություն լիներ, իդեպ ես փորձում եմ այդ խիստ տույժի մասով դիմել մարդու իրավունքների կոմիտե, որովհետև մենք ունենք ժամկետի բաց թողում մայիսին է կայացվել եւ բողոքարկել է պարոն Մերկոնյանը սահմանադրական դատան, որովհետև դրա հնարավորությունը կա վիճարկելու նախարարի միջամտության մասով, էլի, որ պետք չի, որ ինքը իդեպ Եվրոխորհուրդը ժամանակին իհարկե մատնանշել է, որ հիմա էլ է մատնանշում, որ արտադրության նախարարի կողմից միջնորդության հարուցումը կարող է միջամտություն դիտվել, բայց ինչ է ասում է, լավ, եթե մենք անգամ Վենետիկի հանձնաժողովը համաձայնել է, որ դա լինի, պետքա լինի համաչափ, այսինքն իրավաչափ նպատակ հետապնդի, այսինքն պետքա մենք ունենանք այնպիսի արարքների վերաբերյալ միջնորդություններ, որոնք իրականում խնդրահարույց են, որոնցով վարքագիծը իսկապես դատավորի թույլ է տալիս, որ այդ վարույթները հարուցեն, այսինքն սա չի կարող դիտվել, սա մենք արդեն գործ ունենք, այսպես ասած, վեթինգի հետ, կարգապահական վարույթների հարուցման միջոցով կարծես թե իրականացվում է վեթինգ։ Հիմա հիմնականում իմ նպատակը նա է, որ բողոքարկման հնարավորությունը լինի։ Հիմա մենք, օրինակ, այս գործով պետքա վերհանենք Եվրոպական դատարանի առաջ, որպեսզի պետությունը այդ պատասխանը տա։ Արդյոք այդ բացառությունը, որ սահմանել է, որ դատավորը չի կարող բողոքարկել իր նկատմամբ կայացված ակտը, արդյոք այդ բացառությունը իրականում ինչ-որ իրավաչափ նպատակ է հետապնդում։ Այլապես ինչ ենք ունենում, ես սկզբում էլ ասացի, ունենք այնպիսի իրավիճակ, որ բոլորը կարող են բողոքարկել, իրենց խախտված իրավունքների վերականգնման հարցերով դիմել տարբեր դատարանների, երաշտյան դատական համակարգ ունենք, դատավորների համար այդ համակարգը չի գործում։ Իհարկե բարձրագույն դատական խորհուրդը, երբ որ հանդես է գալիս դատարան որպես հնարավորություն է տալի բացատրություն, ապացույց, բայց ամեն դեպքում ապացուցման բեռը կրում է արտադրության նախարարությունը, տվյալ դեպքում կամ այն մարմինը, ով որ մտել է միջնորդության, ու այդ բեռի դատավորը պարտավոր չէր ապացուցել իր անմեղությունը։ Մենք ունենք այս վիճակը, որ իհարկե բան չէ, հիմա մենք չենք կարողանում հասկանալ, սա ապացուցման իրականում ապացուցման բեռը նրա վրա է եւ չի ապացուցվել, փաստորեն դիտավորությունը չի ապացուցվել, որովհետեւ փորձագետին չի առաջադրվել տվյալ հարցը հոկտեմբերի 25-ին եւ դեկտեմբերի 9-ին այդ պահի դրությամբ այդ հիվանդությունը կարող էր գիտակցության խանգարման բերել կամ այսպիսի, այսինքն չունենք պատճառաբանված հիմնավորված ակտ ու չունենք բողոքարկման հնարավորություն։ Եթե ստեղծի այն մարմինը, որտեղ կարող է դատավորի իրավունքները պաշտպանել, այս պարագայում որքանով լինել վստահ, որ տվյալ մարմինը անաչափ որոշումներ կկայացնի։ Հիմա ասեմ, անհետադարձ ուժ կունենա, թե ոչ։ Ես ասեմ, որ օրենքով պետք է որոշվի, ունի, չունի, եթե իրականում այդ մարմինը ընտրվի, մենք Ժողովուրդ ջան, ունեցել ենք սահմանադրական դատարանի բավականին լավ որոշումներ, մենք ունենք այդ հաստը, որ կարող են հույս ունենանք,
Այդ դեպքում երբ որ ստեղծվի այդ մարմինը, այդ մարմնի գործունեությունից արդեն կախված, թե արդեն ինչ դրսևորումներ կունենան եւ մենք արդեն ինչ կունենանք։ Միջև կազմումը չեմ կարող ասել, բայց կարելի է փորձել, որովհետեւ ամեն դեպքում բողոքարկման հնարավորությունը գոնե մի հույս է պետության ներսում իր խախտված իրավունքը վերականգնել։ Այսինքն ինչ ա լինում։ Հիմա Նախշքարյանի մասով Բարձրագույն դատական խորհուրդը գնաց որոշում կայացրեց կամ պարոն Մերքոնյանի մասով այդ որոշման բովանդակությանը, պատճառաբանությանը մենք ծանոթ չենք, որպեսզի մենք դա սկսենք վիճարկել, չէ՞, կողմը։ Այսինքն երբ որ արդեն Բարձրագույն այն մարմնի առաջ կբարձրացվեն այդ հարցերը եւ այդ մարմինն էլ չի տա, այդ ժամանակ արդեն կարելի է որոշել հետագա մեր անելիքը։ Փաստաբանության նպատակը իրավունքի զարգացումն է։ Փաստաբանություն պետք է դրան նպաստի առհասարակ եւ մենք բոլորս, բայց այս առումով պետք է ստեղծել այդ մարմինը, կարծում եմ, որ դա պետք է լինի, բայց ու առաջարկը այսպես է, որ երևի թե պետք է փոքր կազմ եւ մեծ կազմ այդ կարգավորման գուցե ինչ որ բաներ կարողանանք շտկել մեր երկրում, օգնել իրականում դատավորներին, որովհետեւ այսօր ես կարծում եմ, որ դատավորները ամենաանպաշտպանն են մեր երկրում։ Ձեր առաջարկը այդ փաստաբանների, դատավորների հետ քննարկել եք եւ արդյոք։ Չէ, ես ձեզ ասեմ, որ սա իմ կարծիքն է, ես այլոց հետ չեմ քննարկել, սա քանի որ հիմնականում պարոն Մերքոնյանի գործով ենք մենք եկել տվյալ եզրահանգման եւ այս գործով եմ ես փաստացի հիմա ներկայացնում իմ տեսակետը նաեւ այս գործի հետ կապված եմ ես կարծում եմ որ կարելի է լայն քննարկումների առարկա դարձնել որովհետեւ պետքա եւ փաստաբանությունը եւ ընդհանրապես ամբողջ իրավական աշխարհը եւ հասարակությունը ընդհանրապես պետք է շահագրգռված լինի արդար դատական համակարգի կայացման այսօր եթե ես եմ ասում խոցելի խավերը շատ գոհ էին Զարուհի Նախշքարյանից այսօր Զարուհի Նախշքարյանն նման դատավոր չունենալը իրականում խնդիր է պարոն Մերքոնյանի հետ ես շփվել եմ որպես հանրային պաշտպանի գրասենյակի ղեկավար եւ այն գիտեք ծանրաբեռնված աշխատանք է եւ այն աշխատանքն կազմակերպվածությունը այն փոխադարձան բռնումը որ եղել է ասենք ես երբեք չեմ լսել որ պարոն Մերքոնյանը որպես դատավոր հետաձգում է դատական նիստերը, որ հանրային պաշտպանները այդ գերծանրաբեռնված վիճակում գնում են եւ ինքը չկա։ Այսինքն ես առնչվել եմ որպես դատավոր, որպես ոչ թե որպես փաստաբան, այլ հանրային պաշտպանի գրասենյակի ղեկավար։ Եվ որևէ չեմ կարող ասել, որևէ ողջամիտ ժամկետների խախտում եւ ավելի բազմաթիվ արդարացման դատական ակտեր ա կայացրել, հետո այդ արդարացման դատական ակտերը վերաքննիչ դատարը բողոքարկվել են դատախազության կողմից եւ վերաքննիչ դատական շատ ակտեր մնացել են օրինական ուժի մոտ ինչու սա ես գիտեմ որովհետեւ ես քանի որ հսկում էի հանրային պաշտպանների աշխատանքը ես գիտեմ որ դատավորը ինչ դատական ակտեր ա կայացնում եւ իմ համար իրականում ցավալի է որ այն դատավորները ովքեր որ արդարացի դատական ակտեր են կայացնում, նաև նրանց նկատմամբ կարգապահական բարույթներ են հարուցվում։ Հույս ունեմ, որ այդ արատավոր պրակտիկան մենք այլևս չենք ունենա եւ իմ ուշադրությունը ուզում եմ բոլորի ուշադրությունը սեղառել, որ ամեն դեպքում մենք պետք է ունենանք օրենսդրական փոփոխություններ։ Օրենսդրական փոփոխություններ դատավորներին դարձնենք ավելի պաշտպանված եւ երաշխիքներ տանք, որպեսզի նրանք գործեն անկախության եւ անկախ եւ այս անկախության նկատմամբ միջամտությունը ուղղակի վտանգում է Հայաստանի Հանրապետությունում արդար դատականությունը։ Խնդրում